ուզում կրկին զգուշացնել, որ մեր միջոցառումը ձայնագրվում է եւ հետագայում արդեն կրկին կուղարկենք ձեզ։ Շատ կուզենայի իմանալ, եթե ինչ-որ հարցեր կան անցածներից, դա ընթացքում կարող եք տալ, իհարկե ձեռք բարձրացնելով կամ չաթում գրելով։ Ուզում եմ նշել, որ մենք հենց մեր այս խմբի համար բացել ենք Facebook-յան փակ էջ, որը վերաբերվում է հայկական ինտերնետ կառավարման դպրոցին, որի հղումը մենք դες կուղարկենք մեյլով եւ բոլոր այն հետաքրքրվող անձինք, ովքեր ցանկանում են այդ միշտ կապի մեջ մնալ, կարող եք միանալ այս խմբին, որտեղ ընթացքում կլինեն եւ նորություններ եւ այս դասընթացներին վերաբերող տեղեկատվություն։ Այսօրվա մեր դասընթացը ինտերնետ հասարակության գլոբալ ինտերնետ հասարակության գործունեությանը, տեսլականին, նրանց նպատակներին եւ հետագա պլաններին, ինչպես նաեւ կխոսենք մեր տեղական ինտերնետ հասարակություն Հայաստան հատված հասարակական կազմակերպության մասին, որը այստեղ բավականին լուրջ գործունեություն է ծավալում, կծանոթանանք մանրամասներին եւ իհարկե նաեւ կպատասխանենք ձեր հարցերին։ Ինչպես անցած անգամ զգուշացրեցի, եթե կան մասնակիցներ, ովքեր գրանցվել են միայն, ովքեր այստեղ ներկայանում են միայն անունով, խնդրեմ ձեր ամբողջական անուն ազգանունը գրանցել, քանի որ մեզ հարկավոր է այդ ինֆորմացիան, որպեսզի հստակ իմանանք մասնակիցների եւ ովքեր են մասնակցել։ Այսպիսով այսօրվա մեր միջոցառումներն են, ինչպես եւ մենք ասել էինք, միջազգային կառույցների ներկայացուցիչներ, տեղական կառույցների ներկայացուցիչներ։ Մեր թարգմանության ծառայությունը, այսպես ասած, գործում է։ Դուք կարող եք ուղղակի սեղմել ներքևում գտնվող գլոբուսի նշանի վրա եւ լսել հայերենով, անգլերեն խոսացող բանախոսներին եւ հետագայում արդեն նորից դնել հիմնական լսողությունը, որը արդեն կարող եք լսել հայերեն։ Ովքեր իհարկե անգլերեն կուզեն լսել, շատ ողջունելի է։ Այսպիսով ես ուզում եմ խոսքը շատ ժամանակ չխլել ձեզանից, խոսքը տրամադրել մեր հյուրերին։ Ես իրենց կներկայացնեմ եւ հետո կանցնեմ անգլերենի, որպեսզի նրանք էլ ինձ լսեն։ Այսօր ինտերնետ հասարակություն հասարակական կազմակերպության համայնքի ներգրավվածության համակարգող եվրոպական տարածաշրջանի համար Նիկ Հիրկանը մեր հյուրը եւ գործընկեր ինտերնետ հասարակությունում համայնքային ներգրավվածության մենեջեր Մերձավոր Արևելքի համար։ Նրանք այն մարդիկ են, ովքեր այսօր բավականին լուրջ գործունեություն են ծավալում եւ ինտերնետ կառավարման գործում եւ տարբեր երկրների միջև կապը ապահովելու գործում, ուստի ինձ թվում է շատ հետաքրքիր հուսամ այն ինֆորմացիան, որը դուք կլսեք այսօր, շատ օգտակար կլինի ձեզ համար։ Nick, I want to give you the floor. Do you hear me? I do. Thank you. Thank you very much for joining and for your time. I will give you the floor. Do you need to become a co-host, or you can just share? I don't need it. I need to have screen sharing enabled for my colleague Aisha, and she'll be running the presentation. For her, I made her co-host, so okay. She can share the screen. Great. Other than that, I know that you've got a video that we've asked you to show before we start, but I first wanted to say it's a real honor and a pleasure to be here with everyone today. Me and my colleagues here, Hannah and Aisha, that you'll be able to hopefully interact with, are really excited to be able to present some information on the Internet Society. Hopefully it'll be interesting. Once we get the ball rolling, I was just thinking that we hadn't discussed how to deal with questions. So we'll wait until after the presentation, but for questions. But during the presentations, if you have questions, feel free to put them in chat, and we will address them as at the end. But I think that's it for now. But thank you very much, Katerina. So you can show the video, and we'll start with our presentation afterwards. Okay.
Good. Thank you for showing that for everyone who just watched. That's an encapsulated overview of our focus and our activities as we head towards 2025. Now, as we've been introduced, I'm going to do it again. My name is Nick Herka. I'm based in Amsterdam, and I am the Regional Community Engagement Manager for Europe. I'm here with my colleague, Hannah. Hannah, would you like to introduce yourself? Sure. Thank you, Nick. Thank you for Armenia chapter for having us on this interesting event. My name is Hannah Sabbar, and I'm the Community Engagement Manager for the Middle East and part of Africa. Thank you, Nick. Back to you. Thank you. And then we have our other colleague, Aisha. She's the Community Engagement Manager for the APAC region, and she's behind the scenes running our slideshow. So hi, Aisha. Okay, so who here is ready to defend the internet? In the current environment of shutdown threats, censorship, and talk of a splinternet, all of us here, whether Internet Society members or not, are here to help protect and defend the internet that is accessible for everyone. Next slide. Our history. Yes, the Internet Society was founded by these gentlemen, Vint Cerf and Bob Kahn. Most here today will have heard of these two. They designed the code used to transmit data over the internet. Vint is still quite active in the Internet Society Matters and is a member of our interplanetary chapter. He also works at Google as a vice president and chief internet evangelist. If you want to be truly amazed, have a read of his bio on Wikipedia. It will take some time to get through, but it's good reading. And Bob Kahn continues to work. He is the chairman, CEO, and the president of the Nonprofit Corporation for National Research Initiatives, an activity center focused on strategic development of network-based information technologies for managing and locating digital information. Next slide. The Internet Society's vision is clear, that the internet is for everyone. Next slide. And our mission complements this, to support and promote the development of the internet as a global technical infrastructure, a resource to enrich people's lives, and as a force for good. Next slide. To achieve our mission and actualize our vision, we aim for an internet that is open, globally connected, secure, and trustworthy for everyone. Next slide, please. The support we receive to achieve our goals come mainly from our members. We have individual members, almost 100,000 currently, and we have chapters around the world, special interest groups, and organization members. To support them, we have our staff and our board of trustees. We also have followers of the Internet Society who help broadcast our messages. These influencers may not necessarily be Internet Society members. Even so, they believe in our mission and help us along the way. Next slide, please. You'll find this map on our website. It is updated regularly and shows countries where we have active members around the world. And next slide. And here we zoom in on our European region. As you see, it covers a wide territory. Can you see yourself? Next slide, please. Okay, our members shape the future. They help preserve the foundations on which the internet was built and help in keeping it open and available to everyone. If you're not an Internet Society member yet, consider becoming one and champion an open internet for all. You won't be alone. An excellent member benefit is the ability to collaborate with a global network of like-minded supporters. Next slide. Internet Society chapters and special interest groups, or SIGs, are the connectors that bring members together to run programs and activities dedicated to making a difference locally, inform policy and educate the public about internet-related issues, and advance the Internet Society's goals for an open, globally connected, secure, and trustworthy internet at the local level. Next slide, please.
Working together with our organization members, we've helped connect people in remote areas. We've raised our voice to protect privacy, to run digital economies. We've boosted connectivity in various regions around the world, and we bring the right parties together to support global decision-making. Next slide, please. And I hope I'm not going too fast through these slides for you to read, but this one's going to take a while. Okay. Our special interest groups and standing groups offer an additional mechanism for Internet Society members to get engaged in discussions on topics of various interests. A new special interest group, or SIG model, was developed late last year and includes two types of groups. Standing groups, where topics are more permanent in nature and remain active as long as they provide value to the members. And special interest groups, where topics are selected by popular vote every 2 years by the community. SIGs and standing groups are global in nature and are open to all. If you are a global member, a chapter member, or an organization member, you're encouraged to join any or all of these groups. The three standing groups include the Accessibility Standing Group, which promotes and advocates the digital inclusion of persons with disabilities by providing support, strategies, and mechanisms that enable us to access our digital rights. The Gender Standing Group is working towards an internet that is inclusive, accessible, open, safe, and a tool for women and gender diverse people to reach their goals through community networking, capacity building, and advocating for policies in their favor. The ISOC Youth Standing Group supports and promotes youth involvement from all the regions in mainstream internet governance discussions and works towards achieving an internet that the youth want, which is a more accessible and equitable one. The 5 SIGs are the Affordable Internet Access SIG, which seeks to establish an end-to-end approach to the issue of affordable access, ranging from infrastructure, device availability, policy, and regulatory enablement. The Cybersecurity SIG promotes secure internet accessibility to everyone. It focuses on educating, developing, and collaborating to further develop our internet security community. The Internet for Education SIG envisions a world where one global internet ensures inclusive and equitable quality education and promotes lifelong learning for all. The Internet of Things, or IoT SIG, seeks to bring awareness to the world of IoT by training, collaboration, and knowledge sharing. And the Online Safety SIG seeks to ensure that internet users are equipped with necessary skills and knowledge to stay safe online. Next slide, please. So, with our members, individual chapters, special interest groups, organizational members, along with our supporters across the globe, we can move confidently forward in our activities to build and preserve a healthy internet. Next slide, please. When we create our activities and events, we employ 1, 2, or 3 of our focal points to build, promote, and to defend the internet. To build, we mean to extend access to those who do not yet have internet access or have poor quality access. To promote, we use what we call the internet way of networking when we connect the internet with external persons, agencies, and governments. The focal point of the internet way of networking is to ensure that policies and legislation are developed with the commitment to strengthen the internet, not weaken it. In defending the internet, we encourage all users to embrace the goal of an open, globally connected, secure, and trustworthy internet. This may come through, for example, encouraging strong encryption, ensuring secure global routing, and sharing the exchange of knowledge on network security. The threats of shutdowns, censorship, and splinter nets are real, and we all need to do what we can to prevent these from happening. Next slide. To recap the governance of our work, we look to make the internet stronger and repel its threats. We need to see the internet grow so that everyone has access to it. And we work to empower and inspire persons like you here today to become active and to support an internet for all.
Next slide. Okay. This chart, as complicated as it may look, encapsulates what we've shown regarding the Internet Society's focus, plans, and goals. The chart includes the projects of 2022 that will help us achieve them. Let's look at these in a little more detail. Next slide. Okay. Starting with our GROW projects. The GROW projects are important because they focus on bridging the digital divide. We recognize that each day without affordable, reliable, and resilient internet access is a day of lost opportunity. For this reason, we strive to empower local technical communities through training and capacity building to equip them with the know-how to build, run, and maintain internet networks in the respective regions. The GROW projects will continue to support activities and research new technologies that bring better and faster connectivity to more people globally. Each of our projects have identified ways for you to get involved. With community networks, this project aims to empower communities by supporting them to deploy their own connectivity infrastructure with a goal to extend the internet to connect those who need it the most. Sustainable peering infrastructure. This project focuses on developing critical internet infrastructure that is needed to improve end user experience and lower the cost of access. Measuring the internet. This project allows us to tell data-driven stories about the health and evolution of the internet using our Pulse platform. Sustainable technical communities. This project fosters the growth of local technical communities, which serve a critical role in developing the pool of local technical experts and champions that are needed to build a better and more resilient internet. And low Earth orbit satellites, or LEOs. The objective of this project is to develop a position on this emerging technology and its potential impact in bridging the digital divide. We also hope that through the research that will be conducted, we shall be able to provide recommendations for stakeholders such as policymakers and technologists who will be examining this new connectivity technology in the days ahead. Next slide, please. Okay. Our strong projects. This portfolio involves projects and activities that focus on defending and promoting different aspects of trustworthiness and security while also evolving to face new threats and opportunities. This includes work on promoting and defending security technologies, resiliency technologies, the policies that ensure people around the world can trust the internet and to be a resource for good. All this to ensure that people can share information privately and securely, and that devices and networks online all have trustworthy and verified routing information. This year, we've identified 5 projects. One involves defending encryption around the world, and another, the Internet way of networking, involves promoting and defending the Internet model itself, what we call the critical properties of the Internet. A third project is all about routing security with our Manners initiative, which works to promote and defend the security of the Internet routing so that networks provide and can rely on properties of the Internet. The final 2 projects are smaller and pack a punch in terms of impact. The Network and Distributed Systems Symposium, or NDSS, is a conference that the Internet Society runs that involves cutting-edge research in academic and industrial computer security. The final project is a project on the concept of digital sovereignty. With governments and entities around the world thinking increasingly about dependencies online, we're going to analyze the concept of digital sovereignty and how it's used by stakeholders around the world and decide on what, if anything, the Internet Society's position should be in this area. These 2 slides that we just looked at cover our focus projects in 2022. We'll place these links in the chat for more information on the projects and more. Next slide, please. Okay, the Internet has flourished because of the community of people who've worked tirelessly to help it grow. Here's where I will hand this over to Hannah, and she will continue the discussion. Hannah, it's yours. Thank you, Nick.
So basically, after listening to all the projects that the Internet Society is working on, we now will explore how you can be involved in these projects. And this is, to be able to have an impact, we basically work to empower people through skills development to become Internet champions who can take action. Next slide, please. Well, now more than ever, our industry needs Internet champions who ensure we continue to grow and strengthen the Internet. These champions will play an important role in integrating multidisciplinary perspective in creating solutions and innovating from the perspective of openness, security, and trustworthiness, and advocating for the Internet way as professionals. So how can we prepare them for this championship? Next slide, please. Well, together with our partners, we have developed a range of empowerment programs to equip people with the tools and knowledge needed to accelerate their career. They can make their voice heard, they can join a global network of Internet champions, and they can shape the future path of the Internet. Basically, these programs are developed to help the community be more involved and more influential in securing the Internet. We also created an alumni network for these champions to stay connected after they finish the fellowships. They can still be in contact with each other to even open more doors for them and have a bigger impact. Next slide, please. Thank you. So I will start. Okay, that's fine. We will jump to this slide. I will start with the fellowship programs that we have. We have 4 types of fellowship. We have the mid-career fellowship, the early career fellowship, IGF ambassador program, and manners fellow and ambassador program. The mid-career fellowship, its objective is to form inclusive, innovative, holistic-minded, and strategic Internet leaders who, of course, can build, promote, defend an open, globally connected, secure, and trustworthy Internet. The thing that we keep on repeating because it is the core of our mission. Applications for this program usually open in April until May, and the program runs for 7 months from June to December. We take yearly 17 fellows and prerequisite. As for the early career fellowship program, basically for this one, the objective of the program is to increase the capacity of Internet champions. It empowers the cadre of talented early career professionals and ensures the next generation of Internet leaders embody the principles of openness, again, trust, collaboration, all the tools that they need to defend the Internet properly. This program opens for application in November, from November to January. It runs for 5 months, usually starts in February and ends in June. For this program, we take 15 fellows per year, and the prerequisite is to have less than 10 years of experience, as if they do have more than 10 years, they can go to the mid-career fellowship. The third fellowship that we have is the IGF Youth Ambassador. This is targeting a younger age. Each year, the Internet Society selects 30 young participants interested in the Internet. These are passionate people. They participate in the Internet Governance Forum Youth Ambassador Program, and the program will basically equip them to become Internet champions, to collaborate and innovate for them, but mainly in their own communities. They do receive a training, they do connect with a network of key influencers in the Internet governance sphere, and basically they gain access to a platform where they can raise their voice on Internet issues that matter to them, because the fellows will participate at the Internet Governance Forum yearly event that is organized by the United Nations.
The fourth program is Manners. Manners is more of a technical program. It's Manners stands for Mutually Agreed Norms of for Routing Security. It's another fellowship where fellows are emerging leaders who believe that routing security is essential and that are ready to contribute to its improvement. Fellows have the opportunity to improve their skills, work in a diverse environment, and improve the internet's routing infrastructure to benefit their organization as well as the internet users in general. And the fellows can choose from 3 categories. They can either go for training, research, or policy development. The application for this program usually open in February, from February till March, and the program runs from April to November. We also take 10 fellows per year, 5 ambassadors. Next slide, please. Thank you. Well, other than the fellowship programs that we just talked about, which are limited to a specific number of participants, as you've seen, we create learn more learners and provide the ability and experience to work with people at all levels of society. Next slide, please. Next slide, Aisha. Thank you. So basically, for the last 30 years, the Internet Society has been empowering people. No, can we go back, Aisha? It's okay, we're reaching this slide, but we're still introducing the program if possible. So basically, as I just said, between 2010 and 2021, Internet Society trained over 100,000 persons worldwide, sharing our experience of what it takes to keep the internet open and secure for everyone. The biggest advantage of our courses is that these courses are independent of any vendor, product, or commercial interest. We have a global and energized community of practice. We have a holistic and comprehensive approach. We offer learners a clear pathway for sustained engagement and development. And all this will prepare for the new generation to become the future leaders. The internet needs to stay open, globally connect, secure, and trustworthy. Now we will move to talk about the courses. Please, Aisha, the next slide. Okay. So our courses are all critical to the Internet Society mission and cover topics important to the industry, particularly for growing and strengthening the Internet, the projects that Nick was just talking about. By learning with the Internet Society, participants will be able to enhance employability, entrepreneurship, and career skills in the Internet industry. They will be able to connect the unconnected, let's say if they do take courses about the community network, they will be champion protocols. They will champion, I mean, the concepts of protocols that keep the Internet secure, and they will build, promote, and defend the network of networks. We offer moderated online courses, face-to-face courses when this is feasible, and self-paced tutorial for the Internet Society community. Basically, we try to accommodate to everyone depending on their connectivity, bandwidth. So our courses are available in online and offline mode and in 3 languages, English, French, and Spanish. We do have now a couple of courses also given in Arabic. All courses are offered in high bandwidth and low bandwidth versions to accommodate network connectivity issues. Next slide, please. Basically, who are our learners? Our learners are everyone. Everyone can take our courses. Anyone who would like to learn about the internet, how it works, and how to positively shape its future can find a course that suits him or her. Our courses are aimed at people with different experience levels. So we can start with students, university students, high school students, up to
people experienced and needs of. We also have technical and non-technical courses available. Can we, Aisha, go back to the slide before, please, the courses, just to give an idea. As we said, we have courses in network operation, manners, local area network, secure available web servers. So these are kind of technical, but on different levels. We also have courses on internet governance. We have courses on chapter management, which gives leadership skills for the participants. We also have courses on proposals writing. So basically, the courses are really for everyone. Next slide, please, Aisha. We go back to the next slide. Who are our tutors? Our tutors are world-class experts with solid backgrounds and deep knowledge about the internet. They support course delivery by leading live chat sessions and engaging with learners on the course forum. So basically, when you're taking the course, you can always communicate with the tutor. You can, it's a live platform. You can send the questions. You can interact with your tutors. And the tutors, all the tutors hold the relevant academic qualifications and complete an annual training session to prepare them to be an official Internet Society tutor. Next slide, please. Well, what I presented so far were more learning opportunities, but we know that in our communities, we have members with high creativity and technical skills that might have interesting initiatives, but they do lack the funding for these initiatives. This is why we will see in the next slide, the Internet Society Foundation, for those who are not familiar with it. Aisha, next slide, please. The Internet Society Foundation focus on funding initiatives. Yes, thank you, Aisha. So basically, this foundation is a parallel organization for the Internet Society. It's focused on funding initiatives that strengthen the Internet in function and the reach so that it can effectively serve all people. The Internet Society Foundation has different programs. So basically, we will have the link in the chat. And if you do go and visit the foundation website, you will see that we have different grants that would suit all kinds of initiatives. We have the 2 grants that are particularly for chapter members. So if you are not a chapter member, it would be a benefit for you to join one of our chapters, like Armenia chapter. And these programs, Beyond the Net, small and large, are here to support initiatives coming from members. They can reach out to their chapter, inform them about the initiative, the chapter and the foundation will help them in writing a proposal. If it's a valid initiative, the foundation will provide the fund for this idea. We also have other programs like skills, BOLT, resiliency, emergency response programs. All these can be found on the website to see which one suits your initiative better. Next slide, please. Now I will give back the floor to Nick to tell us about our community and involvement. Nick, back to you. Thank you, Hannah. That was pretty good. You got into some choppy waters there, but it's great to see that you were clear through most of the way. Everybody needs to be reminded that here I am in Amsterdam, she's in Lebanon, Aisha's over there in the Asia Pacific region. So this is a truly global event on our own, and you know the internet is wonderful. So if the activities and the focus and our mission haven't inspired you, or have inspired you, and if you have a social media account, as most of us do, please follow the Internet Society, its activities and calls for action via our community channel at ISOC_community. And check out our other social media channels by following the link at the bottom of this slide. And when inspired, please share our work. You'll connect to a vibrant and committed community of Internet Society supporters. Next slide, please. That wasn't my next slide, but okay.
There you go. That's what we needed. Shabam. So what are we looking at? You are all cordially invited to join our Community Week event on 6 and 7 September, where we celebrate the internet heroes from around the world like you. While we have illustrious guest presenters such as Vince Cerf, we will focus on our members and the community who have worked to build, promote, and defend the internet that we enjoy today. ISOC members may join this event. If you aren't a member yet, you should be. So sign up and become a member today. It's free and it doesn't take a lot of time to fill out the form. Plus, as Hannah had already mentioned, you can join some incredible chapters, like the Armenia chapter. It's one of our best chapters in my region, very productive. And this event showcases it superbly. So that inspires me. That's why I keep going. And that's going to be it for my presentation. So next slide. That's where we say thank you. And if you have any questions, Hannah and I are now ready to take them. So anyone? Thank you very much, Nick, Hannah. Thank you. It was really interesting and very informative information and very useful. And I really hope we will soon have more active members, even heroes, internet heroes soon in Global ISOC and particularly in our chapter. From Shahane Harutsunyan, we have just one question. Could you just shortly explain what is digital economy and how it is connected with ISOC activities? That's a big question. Yeah, that is why I said shortly. That's going to take a bit to answer. Can you send that to me and then I can address this offline? Sorry? Can you send that to me and I can we can get the information because we're not the experts on that topic. I'm sorry to say, but unless Hannah wants to jump in, but just try to explain the no problem. Because it's funny. We've got several slides that we've been storing to answer any particular question, and that wasn't one that we thought of. Very so original team. Hannah, did you have anything you want to say to that? No? No, I just wanted to add, yes, I mean, it would be better to be answered by an expert. We would rather have this answered by an expert and sent to you instead of, just answering it ourselves. Thank you very much. Thank you. Yeah, I mean, this presentation, has a lot of information, and there's some information that we just couldn't fit in, but we didn't even think of the digital economy one. So thank you for pointing that one out, and we'll keep that in mind. Thank you very much for joining. We will pass to our next speaker. Thank you again, and I know you are very busy. If you have to leave, feel free. Thank you all. Thank you. Good luck to you. Thank you. Bye-bye and good luck. Thank you. Այսպիսով ինձ թվում է հուսով եմ շատ հետաքրքիր ինֆորմացիա ստացաք բոլոր այն ծրագրերի ինչի մասին խոսեցին մեր բանախոսները բոլորը անվճար են եւ կարծում եմ նամանավանդ այսօրվա մեր 21-րդ դարում եւ այս հնարավորությունների դարում դա բավականին լուրջ առաջ խաղացում կարող է լինել մեր հասարակությունում, ինտերնետ հասարակությունում եւ ընդհանրապես եւ ինչպես նշվեց ցանկացած մարդ երկրից կարող է մասնակցել եւ ինչպես դա կատարել եւ կոնկրետ ինչպես անդամագրվել եւ ինչ գործունեություն է վարում մեր Հայաստան հատվածը ինտերնետ հասարակության այդ գործունեության մասին ձեզ կներկայացնի մեր հաջորդ բանախոսը Վեսմիրա Հարությունյանը ինտերնետ հասարակության Հայաստան հատված խորհրդի փոխնախագահ եւ այժմ ես միկրոֆոնը փոխանցում եմ նրան Ողջունում եմ բոլորին, հարգելի մասնակիցներ, նախ կցանկանայի իմանալ արդյոք իմ ձայնը լսելի է բոլորի համար։ Այո։ Շնորհակալություն Կատարինա հարթակն տրամադրելու համար, ինչպես ներկայացրեց Կատարինան, ես Վեսմիրան եմ, ինտերնետ հասարակության Հայաստան հատված խորհրդի փոխնախագահը եւ նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Նիկին եւ Հանային իրենց
մշտապես մեզ աջակցելու համար եւ այս միջոցառմանը մասնակցության համար շնորհակալություն ձեզ։ Եվ ըստ օրակարգի, ինչպես հայտնի է, ես պետք է խոսեմ մեր կազմակերպության գործունեության մասին, իրականացվող ծրագրերի մասին, բայց մինչ բուն նյութին անդրադառնալը ես կցանկանայի այսպես մի փոքր ամփոփիչ խոսքով ներկայացնել գլոբալ այսօկը, այն ամենը ինչի մասին ներկայացրեցին Նիկը եւ Հանան։ Հիմա ես կկիսվեմ իմ էկրանով բոլորիդ հետ։ Եվ այսպես ինտերնետ հասարակության Հայաստան հատված ՀԿ գլոբալ այսօկի մասին ասեցի, որ կխոսեմ, ինչպես ասեցի Նիկը, գլոբալ այսօկը ամերիկյան շահույթի հետապնդող կազմակերպություն է, հիմնադիրներն են Վինսերվը եւ Բոբխանը, հիմնադրման տարեթիվը 1992 թվական եւ առաքելությունն է խթանել ինտերնետի զարգացումն ու օգտագործում մի շահ աշխարհի բոլոր մարդկանց։ Գրասենյակները գործում են Ռեսթան Վիրջինիայում, Ժնևում, Շվեյցարիայում, ԱՄՆ-ում եւ նա նաեւ նշեց, որ այս մարդիկ հանդիսանում են ինտերնետի նախահայրերը եւ իրենց շատ մեծ ավանդ եւ ներդրում ունեն այդ կառույցի կայացման գործում եւ առհասարակ ինտերնետի տարածման եւ զարգացման գործում։ Եվ մի առիթով Վինսերվը ասել է, որ մեկ օր առանց ինտերնետի, դա մեկ օր է առանց հնարավորությունների, կարծում եմ, որ բոլորը համաձայն ենք այդ կարծիքի հետ, ինչպես նաև նա նշեց, որ գլոբալ այսօկն ունի տարածաշրջանային չապտերներ, հատվածներ, այդ հատվածներից մեկը նաև հանդիսանում ենք մենք տարբեր աշխարհամասերում եւ 2022 թվականի օգոստոսի դրությամբ գլոբալ այսօկն ունի 92330 անդամներ եւ շուրջ 132 հատվածներ, որոնք ղեկավարվում են հոգաբարձուների խորհրդի կողմից։ Իդեպ շատ կարևոր է նշել, որ մեր կողմից իրականացվող ծրագրերի բոլոր ֆինանսավորումների հիմնական մասը տրամադրում է մեզ գլոբալ այսօկը եւ այդ բոլոր ծրագրերը, որոնց մասին ես կխոսեմ, մենք իրականացնում ենք այն դրամաշնորհների միջոցով, որոնք իրենց տրամադրում են։ Կցանկանայի մի փոքր մանրամասներ, թե ինչպես է դա տեղի ունենում։ Մեր կազմակերպության անդամները ինչ որ նկարագիր են ներկայացնում, որի միջոցով փորձում ենք հասկանալ, թե այս կամ այն ծրագրով ինչ նպատակներ կարող ենք իրականացնել, ինչ ծրագրեր կարող ենք իրականացնել, նկարագիրը ուղարկում ենք իրենք դիտարկում են, եթե իրենք նույնպես գտնում են, որ այդ ծրագիրը այո կարող է շատ լավ հաջողություններ ունենալ եւ շատ մարդկանց օգտակար լինել, իրենք տրամադրում են այդ դրամաշնորհը, որից հետո մենք մեր կազմակերպության անդամներով ձեռնամուխ ենք լինում այդ ծրագրի իրականացմանը։ Այնուհետև, երբ ավարտին ենք հասնում ծրագիրը, իրենք այդպես ավարտի ժամկետը միանշանակ նշվում է այդ պայմանագրերի մեջ, մենք մանրակրկիտ հաշվետվություն ենք ուղարկում իրենց, թե յուրաքանչյուր դրամ ինչպես ենք օգտագործել, որտեղ ենք ծախսել, բոլոր այդ ՀԴՄ կտրոններով իրենց ներկայացնում ենք եւ այդպես մեր ծրագիրը համարվում է ավարտված։ Ասեմ, որ ծրագրերը լինում են երկարաժամկետ եւ կարճաժամկետ, բնականաբար երկարաժամկետ ծրագրերը պահանջում են ել ավելի շատ ռեսուրսներ, ել ավելի ֆինանսական աջակցություն եւ ել ավելի երկար ժամանակահատվածում են հասցնում իրականացնել եւ հակառակը կարճաժամկետ ծրագրերը ավելի կարճ են տևում եւ ավելի քիչ դրամական միջոցներ են պահանջում։ Մեծ ուրախությամբ ուզում եմ նշել, որ նաեւ մենք որպես Հայաստան հատված բավականին մեծ ակտիվություն ենք ցուցաբերում այդ հարթակում եւ գլոբալ այսօկը պարբերաբար այդ մասին հիշատակում են իր տարեկան զեկույցներում։ Այժմ անդրադառնանք մեր կազմակերպությանը կոնկրետ եւ այսպես ինտերնետ հասարակության Հայաստան հատված հասարակական կազմակերպության գործունեության առարկան եւ բուն նպատակը նույնն է։ Մենք հիմնականում կիսում ենք իրենց տեսլականը, այն է խթանել եւ աջակցել ինտերնետի զարգացմանը որպես գլոբալ տեխնիկական ենթակառուցվածք Հայաստանի Հանրապետությունում, արդեն մեր պարագայում իշա հայաստանյան հասարակությանը։ Եվ այսպես ներկայացնեմ մեր կազմակերպության կազմը, մեր նախագահն է պարոն Մկրտումյանը, Իգոր Բարիսովիչը, խորհրդի նախագահ Դիանա Գավեսյանը, անցած դասին դուք ծանոթացել եք իր հետ, խորհրդի փոխնախագահն ես եմ եւ խորհրդի անդամները 12-ն են եւ ընդհանուր անդամների թիվը 41-ն է։
Կարևոր հանգամանք է նաև այն, որ մեր կազմակերպությունն առաջնորդվում է բազմաշահառու կառավարման մոդելով, ինչը ենթադրում է բաց և թափանցիկ համագործակցություն հետևյալ համայնքների հետ։ Այսինքն այս համայնքները, որոնք սլայդում նշված են, իրենք բոլորը ներգրաված են գործունեության մեջ։ Պետական սեկտորն է, ներկայացուցիչներն են կառավարության ներկայացուցիչները, պետական մարմինները, տեղական կառավարման մարմինները, մասնավոր սեկտորը բնական բիզնեսի ներկայացուցիչներն են, ակադեմիան, համալսարաններ, դպրոցներ, ինստիտուտներ, տեղական և միջազգային կազմակերպություններ, տեխնիկական սեկտորն է նաև ներկայացնում այդ համայնքը, ներկայացուցիչներն են ռեգիստրար, գրանցող, ինտերնետ ծառայություն մատուցողներ, մտավոր սեփականության պաշտպաններ և ինտերնետի վերջնական օգտատերերը, կարծում եմ բոլորս գիտենք ովքեր են, մենք յուրաքանչյուրս հանդիսանում ենք ինտերնետի վերջնական օգտատերեր։ Այսպիսի կարծրատիպ կա հարության շրջանակներում, ինչ որտեղ կարծում եմ, որ այո, մենք ճիշտ են մարդիկ կարծում, երբ որ ասում են, որ եթե չլիներ ինտերնետը, ամեն ինչ ավելի լավ կլիներ, այդ ինտերնետը կա, բոլորին այսպես վատ ինչ-որ բաներ սովորացրեց, բայց ես կարծում եմ, որ այդ ամենը կախված է անհատի օգտատիրոջ ընտրությունից։ Եթե դու ինտերնետում փնտրես կարևորը, օգտակարը, ինչ-որ ուսուցողական, ինչ-որ գեղեցիկ երաժշտություն կամ հենց ինտերնետի միջոցով դու կարողանաս վաստակել քո օրվա հացը, կարծում եմ, որ ինտերնետից լավ բան չի կարող լինել քո կյանքում, այսպես մի քիչ չափազանցած են ասում, բայց եթե դու ինչ-որ տիրույթներ մտնես, որտեղ շատ վտանգավոր ինչ-որ երևույթներ կան, բնականաբար դու ոչ մի լավ բան այդտեղ չես գտնի և շատ կարևոր է, որ մարդիկ գիտակցեն, որ եթե անգամ մտածում են, որ եթե իրենք էկրանի այս կողմում են և ինչ գրեն, ինչ անեն այդ համացանցում, իրենք կմնան անպատիժ և աննկատ, բայց դա զուտ իրենց սխալ կարծիքն է, որովհետև անգամ համացանցում ոչինչ անհետևանք և այդպես հենց այնպես չի մնում։ Ամեն ինչ բոլորին գտնում են և բոլորը ստանում են իրենց ենթարկվում են պատասխանատվության։ Պետք է հստակ իմանալ, որ եթե անգամ մի փոքր գրություն կամ մի փոքր նկար, եթե դու արդեն այն տեղադրել ես համացանցում, ապա դու այլևս նրա տերը չես։ Այն կարող են բազմացնել, տրամադրել ինչ-որ այն վատ մարդկանց ձեռքը կարող է ընկնել և դու կարող ես ունենալ շատ վատ հետևանքներ։ Այս առումով այսպես ու նաև պետք է հասկանալ, որ ինտերնետ համացանցի տիրույթը այդքան էլ ապահով չէ, երբ որ դու մտնում ես համացանց, պետք է գիտակցես, որ արդեն հարյուրավոր մարդիկ, միտումնավոր այնտեղ փնտրում են զոհերի, ում կարող են ֆինանսական վնաս պատճառել, հոգեբանական վնաս պատճառել և սա ասում եմ արդեն անդրադառնալու մեր ծրագրերին, ինչի համար ենք մենք այն շատ կարևորում, որովհետև մենք մեր ծրագրերի միջոցով տեղեկացնում ենք մարդկանց, իրազեկում ենք կարելիների, չի կարելիների սահմաններն ենք ներկայացնում, որպեսզի բնականաբար եթե իրենք գիտեն, եթե իրենք կիրթ են և զինված են այդ գիտելիքներով, միանշանակ իրենք կարող են իրենց պաշտպանել համացանցում և ոչ մի վատ հետևանքի չառերեսվել։ Եվ այսպես մեր ծրագրերը մեր ծրագրի շրջանակներում մենք աջակցում և նպաստում ենք ինտերնետի զարգացմանը որպես գլոբալ տեխնիկական ենթակառուցված, որպես ռեսուրս, որը հեշտացնում է մեր հասարակության կյանքը և խնայում է մեր ժամանակը։ Այսպես մեր ծրագրերը ես մոտավոր բաժանել եմ երկու մասի, որոնք են կրթական և աջակցության ծրագրեր, երկուսն էլ հավասարազոր շատ կարևորում ենք։ Մենք կրթական ծրագրերի շրջանակներում մենք հավաստի տեղեկատվություն ենք տրամադրում ինտերնետի մասին, քննարկումներ տեխնիկական, առևտրային, հասարակական և տարբեր համատեքստերում հարթակներ ենք ստեղծում, որտեղ մեր մասնակիցներին հնարավորություն է ընձեռվում սովորել նոր մասնագիտություն կամ խորացնել արդեն իսկ առկա գիտելիքները։ Իսկ աջակցության ծրագրերի շրջանակներում մենք համակարգիչներ ենք նվիրաբերում անապահով շահառուներին, անվճար ինտերնետ կապ ենք ապահովում, ինտերնետ կապ ապահովող սարքավորումներ ենք տրամադրում և այնպես չէ, որ այդպես նվիրաբերեցինք և տրամադրեցինք և ոչ։ Հետևողական աշխատանք է կատարվում, մենք մասնագետ, որ երբ մեր այդ շահառուները ինչ-որ խնդիրներ են
ունենում այդ համակարգիչների հետ, խափանվում է կամ չի աշխատում, եթե հնարավոր է մեր մասնագետը on-line միջոցով կարգավորումներ է անում, եթե ոչ, ապա մեկնում է այնտեղ եւ հենց տեղում իրականացնում է աշխատանքը եւ վերացնում է անսարքությունը։ Այսպես այստեղ արդեն այս սլայդում այսպես պատկերավոր նշել եմ մեր ծրագրից մի քանիսը, ինտերնետ կառավարման հայկական դպրոցը, armsig.am, ասեմ, որ մեր վերջին armsig-ը մենք անցկացրեցինք Աղվերանում, այդ անգամ արտագնայր եւ գիշերակացով, ասեմ, որ շատ գեղեցիկ վայր էր, շատ տրամադրող եւ բոլորս շատ մեծ ոչ միայն աշխատեցինք, այլ նաեւ կարողացանք միաժամանակ հանգստանալ։ Միշտ ծրագրի մեկնարկը մենք որոշել էինք, որ պետք է հրավիրենք լրագրողների, սակայն հետո մտածեցինք, որ լրագրողները այսպես տեսած, լսած եւ շատ անիմաց մարդիկ են, գործող լրագրողներ, տարբեր լրատվականներից, մենք մտածեցինք, որ հնարավոր է մենք ոչինչով չկարողանանք իրենց զարմացնել, բայց այնուամենայնիվ գնացինք, հրավիրեցինք իրենց եւ հավատացեք, որ այդ դասերի ժամանակ մենք հասկացանք, որ անգամ այդ հմուտ լրագրողները չէին տիրապետում, անգամ իրենց մասնագիտության տեղ որպես մարդիկ չէին, կարող են լինել խոցելի, կոնկրետ համացանցի հետ կապված, իրենք անդադ ասում են, վայ, այս նորությունը մենք չգիտեինք, այս բանը մենք այդպես չենք արել եւ ինչ-որ վատ հետևանքներ են ունեցել եւ մենք հասկացանք, որ իսկապես դեռ շատ անելիքներ ունենք այս ոլորտում, վերջում իրենք շատ ուրախ են, շատ շնորհակալ են, մենք նույնպես շատ այսպես երջանիկ ենք, որ կարողացել ենք իրենց ինչ-որ նոր ինֆորմացիա տրամադրել, նոր գիտելիքներ տրամադրել եւ այսպես գոհ ու շնորհակալ բաժանվեցինք իրարից, այսպես ասած։ Armsig.am-ի մասին անցած դասի ժամանակ Լիանան մանրակրկիտ ներկայացրել է, այստեղ ասեմ, որ շատ այսպես տեսանելի գործում է բազմաշահառու կառավարման մոդելը, այն ավելի մասշտաբային միջոցառում է, ավելի շատ մասնակիցներ են լինում, մասնակիցներ են ունենում շատ դրսից, հրավիրում ենք գոլեգաներին, մասնակիցներին եւ այստեղ համայնքների տարբեր ներկայացուցիչներ են լինում, ինչպես նշեցի, պետական սեկտորից, մասնավոր սեկտորից, ՀԿ-ներից, ակադեմիայից եւ այդպես այդ հարթակը բաց հարթակ է, որտեղ այնտեղ լինում են քննարկումներ, բարձաբանումներ, առաջարկներ են հնչում, որոշակի լուծումներ են տրամադրում այս կամ այն խնդիրների շուրջ, մի խոսքով շատ հետաքրքիր եւ այսպես բովանդակային միջոցառում է, որը այս տարի նույնպես նախատեսում ենք հոկտեմբերի ամսվա սկզբին, կարող մենք անպայման հայտարարենք այդ մասին եւ եթե ցանկանանք մենք մեծ սիրով կհյուրընկալենք ձեզ։ Հաջորդ միջոցառման մասին, որ ուզում եմ ձեզ ներկայացնել, աղջիկները ՏՀՏ ոլորտում միջոցառումն է, որը նախատեսված է մասնակիցները լինում են միայն աղջիկներ հիմնականում։ Իմ մոտ այսպես շատ տպավորվել է մեր անդրանիկ միջոցառումը այս դասընթացի, երբ մենք հրավիրեցինք շատ տարիներ առաջ IT ոլորտում մեծ հաջողություններ ձեռք բերած աղջիկների եւ կանանց եւ իրենք եկան սիրով եւ կիսվեցին իրենց գիտելիքներով, փորձով, անցած ճանապարհով, մասնագիտության առավելությունները ներկայացրեցին, դժվարությունները ներկայացրեցին եւ ասեմ, որ մենք այդ ժամանակ ունեինք ավագ դպրոցի աշակերտներ, որպես մասնակիցներ եւ երբ միջոցառման ավարտին իրենք կիսվում էին այսպես թղթիկների վրա ներկայացնում էին իրենց տպավորությունները, հավատացեք, որ մեծ մասը այդպես ոգևորված եւ ներշնչված նրանց այդ պատմություններից որոշել էին, որ հենց այդ ուղղվածությունն են ընտրելու իրենց հետագա որպես մասնագիտություն։ Մեր նոր միջոցառումներից մեկն է նաև կուզենայի մոռացա նշել, այս տարվա մեր միջոցառումը արդեն ավարտվել է, իրականացրել ենք աղջիկները ՏՀՏ ոլորտում, նաև նշեմ, որ այն բոլոր երկրներում նույն օրն ենք իրականացնում այդ միջոցառումը եւ վերջին այս մեր միջոցառման որպես մասնակիցներ հրավիրել էին դպրոցի տնօրեններին, ուսմասվարներին, ծնող կոմիտեի ներկայացուցիչներին եւ հետաքրքիր այն է, որ մենք բնականաբար նախապես գրանցումով էր այդ դասընթացը, մի 57 հոգի էին
գրանցվել, եթե չեմ սխալվում, եւ երբ այդ միջոցառումը արդեն մեկնարկել էր, մասնակիցների հոսքը չէի դադարում եւ իրենք ասում են, որ մենք ճիշտ է չեն գրանցվել, բայց շատ ենք ուզում ներկա գտնվել, մեր գործընկերներից լսել ենք միջոցառման մասին եւ ուզում ենք ներկա գտնվել, իրենք մենք ոչ մեկին չէինք ուզում նեղացնել, այդպես ամբողջ հյուրանոցից, որտեղ որ այդ միջոցառումն էինք իրականացնում, աթոռներ էինք բերել, որպեսզի մեր հյուրերը ոտքի վրա չմնային։ Երբ վերջացել էր միջոցառումը, ոչ ոք չէր շտապում հեռանալ, իրենք այսպես խնդրում էին եւ առաջարկում էին մեր բանախոսներին, որպեսզի իրենք գնան հենց իրենց դպրոց եւ ներկայացնեն հենց իրենց աշակերտներին այդ ամենը, որովհետեւ իրենք լսելով հանդերձ հասկացան, որ դա շատ կարեւոր է եւ այդ գիտելիքը իսկապես պետք է հասարակությանը, հանրությանը, որպեսզի իրենք լինեն պաշտպանված եւ երբևիցե ինչ-որ համացանցում իրենք ինչ-որ վատ հետևանքների չառերեսվեն։ Անցնեմ մյուս մեր միջոցառմանը, թվային գրագիտությունը մարզերում։ Այս միջոցառումը նոր ենք մեկնարկել, ծրագրի համակարգողն է Լիաննա Գալստյանը եւ խոսնակներն էին Անի Դալաքյանը եւ Վահան Միսակյանը։ Լիաննան ներկայացնում է կիբերհիգիենա, Անին SMM հմտություններ էր ներկայացնում, իսկ Վահանը Միսակյան տեխնիկական հմտություններ էր ներկայացնում։ Մենք ընտրեցինք մի քանի քաղաքներ մարզերում, Արմավիր, Արտաշատ, Հրազդան, Արթիկ եւ Գավառ, եւ մեր խոսնակները մեկնում էին այդտեղ, պայմանավորվածություն էին ձեռք բերել գրադարանների տնօրենների հետ եւ նախապես գրանցումներով, թե տնօրեններն էին որպես մասնակիցներ, թե գրադարանների աշխատակիցները, ինչպես նաեւ ընթերցողները, եւ այստեղ շատ ուրախալի փաստ մենք արձանագրեցինք, որ պատկերացրեք դեռ գրադարաններում իսկապես կան շատ ընթերցողներ եւ իրենք չէին դժգոհում ընթերցողների սակավությունից, ասում էին, որ ունեն տարբեր տարեկային խմբի ընթերցողներ, այդ ընթերցողները նույնպես ներգրավել էին այդ դասընթացներին, նույնպես շատ հետաքրքիր էր անցնել այդ դասընթացները, իրենք վերջում ստացան հավաստագրեր, ինչպես նաեւ շատ կարեւոր գիտելիքներ։ Այժմ խոսենք մեր սոցիալական ծրագրերի մասին, այս ծրագրերի շրջանակներում ապահովում ենք ինտերնետի հասանելիությունը սոցիալապես անապահով մարդկանց համար, հաշմանդամների համար եւ տրամադրում ենք իրենց սարքավորումներ եւ ծրագրային ապահովում։ Մեր աշխատանքի նպատակն է, որպեսզի ինտերնետը լինի բաց, հասանելի ու անվտանգ, վստահելի հանրության բոլոր շերտերի համար։ Համագործակցության եզրեր ենք փնտրում բոլոր նրանց հետ, ովքեր կիսում են այդ նպատակները եւ ինչպես նշեցի, ինտերնետ տեխնոլոգիաներ ենք տրամադրում անապահով շահառուներին, հաշմանդամներին, կուլ եւ տեսողական խնդիրներ ունեցողներին, այստեղ մի փոքր կուզենայի կանգ առնել, Երևանում գործում է քույրերի միավորման կենտրոն եւ այդ կենտրոնում մենք կահավորել ենք ինտերնետ համակարգչային դասարան, տրամադրել ենք ինտերնետ կապ, համակարգիչներ տրամադրել, որպեսզի այնտեղի այցելուները կարողանան օգտվել համակարգչից, ինտերնետից եւ գոնե մի փոքր իրենց կյանքը այսպես հեշտացնենք այդ միջոցով։ Տեխնոլոգիաներ ենք տրամադրում ինչպես թոշակառուներին եւ թոշակառու մարզիկներին։ Այս սոցիալական ծրագրերից Կուզենայի նաև նշել մի ծրագիր, որը մեկնարկել ենք հունվար ամսից եւ որը փորձում ենք իրականացնել յուքո կազմակերպության հետ։ Այդ ծրագրերի շրջանակներում փորձում ենք հեռավոր մարզերում, մարզային գրադարաններում մալուխային ինտերնետ կապ հասցնել, որպեսզի իրենց ինտերնետը լինի ել ավելի ապահով ու ել ավելի անխափան։ Նաև գիտակցում ենք, որ հեռավոր մարզերում ապրող մարդիկ ոչ բոլորն են կարողանում իրենց թույլ տալ եւ ամեն ամիս ինչ-որ կլորի գումար վճարել ինտերնետի համար եւ եթե նրանք ունենան այդ անվճար ինտերնետ կապը, կարող են նախատեսել են, որպեսզի այդ մալուխները հասնեն դեպի այդ համայնքային գրադարաններ, սակայն գիտենք, որ խոշորացումից հետո շատ գրադարաններ այսպես փակվել են, այսուհետ չեն գործում եւ ներկա պահին մենք ճշգրտում ենք այդ գրադարանների հասցեները, որպեսզի հասկանանք ինչ ճանապարհներով պետք է այդ մալուխը հասնի տեղ։ Ու այստեղ մենք մի կարծրատիպ
հատիպ ենք կոտրում, ասում են, որ ինտերնետը մարդկանց տարածնում է, սակայն այստեղ մենք հասկանում ենք, որ ինտերնետը նաև կարող է համախմբել մարդկանց, որովհետև երբ որ այդ համայնքի մարդիկ հավաքվեն այդ ինտերնետի համար այդ գրադարանում, իրենք արդեն այսպես կշփվեն միամիմյանց հետ, ավելի ջերմ հարաբերություններ կունենան, կկիսվեն իրենց առօրյա հոգսերով եւ կստացվի այնպես, որ ինտերնետը ամենևին էլ չոտարացրեց մարդկանց եւ այլ ընդհակառակը իրենց այսպես խմբավորեց եւ միասնական դարձրեց։ Այժմ մեր կազմակերպությանն անդամակցելու հնարավորությունների մասին խոսեմ, ինչպես ասեց Նիկը, գլոբալ այսօրին միանալու համար պետք է նախ գրանցվենք իրենց անդամը հանդիսանանք, այնուհետև դառնանք հատվածի անդամ, բնականաբար եթե դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք, պետք է միանաք Հայաստան հատվածի։ Ասեմ, որ մեր կազմակերպությանը կարող են անդամակցել Հայաստանի Հանրապետության քաղաքացիները միայն, սակայն եթե դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեք հանդիսանում, բայց տրամադրեք փաստարկներ, որ դուք Հայաստանի Հանրապետությունում ունեք շահ, հնարավոր է բիզնես կամ ուսանող եք, միանշանակ այդ պարագայում դուք կարող եք կրկին անդամակցության համար դիմել։ Բնականաբար հարց կառաջանա, թե ինչի համար, ինչ առավելություն կտա ձեզ անդամակցելը, ես այստեղ մի քանի կետով նշել եմ, առաջինը, որ կարող եք մեր կազմակերպության կողմից կազմակերպող կրթական ծրագրերի մասին ծրագրին մասնակցելու հնարավորություն ունենաք, ծանոթանաք ոլորտի առաջատար մասնագետների հետ, կարծում եմ ինչը շատ կարևոր է, եթե այդ ոլորտում եք ավելի խորացել այսպես, ՏՏ ոլորտին առնչվող գիտելիքները ձեր ամրապնդենք, ձեր ձայնը լսելի դարձնեք, որովհետև եւ դուք դառնաք մեր անդամը, մենք բարբերաբար ժողովներ են ունենում, այդտեղ կարող եք դուք որպես լիիրավ անդամ ներկայացնել ձեր առաջարկը, ինչ-որ դասընթացի կամ ինչ-որ ծրագրի շուրջ, ու եթե այդ առաջարկը ընկալվի որպես այո, կարելի է այդ ամենը իրականացնել, ինչու ոչ, եւ ձեր ձայնը լսելի կլինի, եւ դուք ավելի ակտիվ կներգրավեք այդ բոլոր աշխատանքներում, մի խոսքով միայն օգուտ կարող եք քաղել այդ ամենից։ ՏՏ ոլորտում կարող եք կամավորական աշխատանքների իրականացնելու հնարավորություն ունենալ, միջազգային կազմակերպությունների կողմից նախաձեռնվող դասընթացների մասնակցության հնարավորություն ունենաք եւ այնուհետեւ հավաստագրեր ձեռք բերեք եւ այդ հավաստագրերը կարող եք արդեն դուք տրամադրել ձեր գործատուին, որը կարծում եմ քիչ կարևոր չէ, մեծ կարևորություն ենք մենք տալիս այդ հավաստագրերին, հատկապես երբ որ իրենք տրամադրվում են մեր դրսի գործընկերների կողմից։ Այժմ ներկայացնեմ ընթացքը, թե ինչպես պետք է անդամակցել, եթե դուք հետաքրքրված եք, նախ եւ առաջ, ինչպես նշեցի, պետք է անդամակցել գլոբալ այսօրին, մուտք գործելով internet.society.org կայք, միանաք հայկական չափտերին եւ այնուհետեւ այդ համակարգը ձեզ կտրամադրի ID կոդ, որը ձեզ հետագայում անհրաժեշտ է, որպեսզի դուք արդեն իսկ chapter.am կայքում դուք փաստաթղթերի շրջանակում դուք կգտնեք դիմումի օրինակելի ձևը, լրացնում եք ձեր տվյալները, այնուհետև այդ ID կոդը նույնպես լրացնում եք եւ ձեր անձը հաստատող փաստաթղթերի հետ, պատժերի հետ ուղարկում եք մեր կազմակերպության էլ-փոստի հասցեին։ Այդ Սա դիմումի օրինակելի ձևն է, այնտեղ դուք տեսնում եք, թե ինչ տվյալներ պետք է ներառեք, եթե մեր իրավաբանը դիտարկում է այն, եթե անճշտություններ չկան, եթե դիմումը հայտը ամբողջական է, մենք ձեզ նամակով տեղեկացնում ենք, որ դուք այսուհետ հանդիսանում եք մեր անդամը, դուք պարտավորվում եք անդամակցությունը անվճար չէ, պարտավորվում եք 10 աշխատանքային օրվա ընթացքում 1000 դրամ ընդամենը մեկ տարվա համար, կարծում եմ դա այսպես սիմվոլիկ գումար է կարելի ասել, մեկ տարվա համար վճարում եք այդ 1000 դրամը եւ ձեր տվյալները, որոնց միջոցով մենք կարող ենք կապ հաստատել ձեր հետ, արդեն մենք տեղափոխում ենք մեր անդամների շտեմարան եւ այսօր մեր բոլոր միջոցառումների, ժողովների, դասընթացների մասին դուք տեղեկանում եք ձեր էլեկտրոնային փոստի միջոցով, եթե դուք ցանկանում եք որ ձեզ պարզապես հեռախոսով տեղեկացնեն, մենք կարող ենք հեռախոսով տեղեկացնել, նաեւ վստահեցնում եմ, որ մենք ձեր տրամադրած տվյալները ոչ մի այլ կազմակերպության, ոչ մի երկրորդ անձի չենք տրամադրում, այսպես խստիվ մենք պահպանում ենք անձնական տվյալների պաշտպանության այդ կանոնները եւ մոտեցումները։
մեզ կարող եք գտնել հետևյալ սոցիալական ցանցերում, դուք տեսնում եք մեր կայքի հասցեն isofchapter.am, Facebook-յան էջի հասցեն, Twitter-ի հասցեն եւ մեր էլեկտրոնային փոստի հասցեն։ Ես այսքան էի նախատեսել, շնորհակալություն ձեր ուշադրության համար, եթե ունեք հարցեր, սիրով կպատասխանեմ, շնորհակալություն։ Շնորհակալություն Վեսմիրա ջան, կարծում եմ Լուսնեի հարցը հենց ձեզ է ուղղված, գրել է, որ վերջին դասընթացը մարզկենտրոններում է լինում, թե գյուղերում էլ կարող ենք անցկացնել, ես Արմավիրի մարզի Քարակերտ գյուղում եմ ապրում եւ շատ ուրախ կլինեի, եթե իմ համայնքի մարդիկ էլ ստանան այս գիտելիքները։ Շնորհակալություն հարցի համար, մենք միանշանակ այդ ինչպես նշեցի, այդ ծրագիրը շարունակական է լինելու եւ այսպես մենք հերթով բոլոր մարզերը հուսով եմ որ կհասցնենք հասցնել, այնպես որ ձեր հերթն էլ կգա, վստահեցնում եմ մենք ձեր մոտ էլ կլինենք, շնորհակալություն հետաքրքրության համար։ Կարևորը համատեղ կապը միշտ պահպանել, որովհետև նմանատիպ առաջարկներն շատ կարևոր են, որպեսզի մենք էլ իմանանք, թե որտեղ կա հետաքրքրությունը մեր ծրագրերի մեջ։ Մեղան հարց տալիս, ներեցեք կա 1 տարվա համար անդամների ներառման սահմանված քանակ։ Ոչ, նման սահմանված քանակ չունենք, ինչքան շատ անդամներ ունենանք, բնականաբար մեր ռեսուրսները ավելի շատ կլինեն եւ մենք մեր ծրագրերը ավելի արագ եւ ավելի արդյունավետ կիրականացնենք, կարծում եմ, սահման չկա։ Շնորհակալություն, Տաթև Թամրազյան, ձեռք եք բարձրացրել, եթե հարց ունեք, խնդրում եմ ձեր միկրոֆոնը միացնել եւ կարող եք խոսել։ Այո, շնորհակալ եմ շատ, հետաքրքիր պատմություն։ Եթե կարելի է մի քիչ բարձր։ Հայ, իհարկե, լսվում է հիմա իմ ձայնը։ Այո։ Շնորհակալ եմ շատ։ Ուզում եի հարցնել այնտեղ շահառուների մասին, երբ խոսվում էր, վերջին կետում նշված էր վերջնական օգտատերեր, ուզում եի հարցնել ինչու վերջնական, ինչ բացատրություն ունի այդ բառը։ Վերջնական օգտատերերը, այսինքն յուրաքանչյուր ոք, ով օգտվում է ինտերնետից, արդեն նա հանդիսանում է ինտերնետի այն ամենավերջին օգտատերը։ Չգիտեմ ճիշտ եմ բացատրում, թե սխալ, եթե իմ գոլեգաները ավելի հստակ են բացատրել, ես կարող խոսքը անգլերեն արտահայտություն կա, կոչվում է end user, այո։ Վերջնական օգտատեր այդ արտահայտությունը։ Այո, այսինքն դուք անհատ եք, դուք ոչ համայնքի չեք հարում, եւ դուք անհատ եք, դուք օգտվում եք համացանցից եւ դուք հանդիսանում եք վերջնական օգտատեր։ Անգլերենով ավելի հասկանալի է։ End user։ Դե մի քիչ դժվար է երևի թարգմանել։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Ձեզ շնորհակալություն։ Այստեղ հարցը գրել Շահանե Հարությունյանը, իսկ հնարավոր է նշված միջոցառմանը ներգրավել որպես բանախոս։ Կարծում եմ դա նախապես պետք է քննարկվի, դուք կարող եք, եթե համապատասխանում է այն բովանդակությանը, որը պետք է նախատեսվում է այդ ծրագրի շրջանակներում, միանշանակ մենք մեր հարթակը բաց է եւ եթե բովանդակությունը այո իսկապես համընկնում է, միանշանակ կարող եք, այո։ Ես կխնդրեի Շահանե, եթե հնարավոր է, մեր մեյլին կարող եք ուղարկել, թե որ դուք որպես ինչ թեմայի բանախոս կարող եք հանդես գալ, ուստի հետագայում մենք կարող ենք այդ ամեն ինչը քննարկել ձեզ հետ եւ ի նկատի ունենալ։ Մենք շատ բաց ենք եւ միանշանակ ողջունում ենք նման ակտիվությունը։ Ջուլիետա Տեր-Մկրտչյանը հարցնում է դասընթացները on-line հարթակով կարող են տեղի ունենալ։ Այո, մենք հիբրիդ տարբերակով ենք իրականացնում դասընթացները, COVID-ից հետո մինչ COVID-ը հիմնականում արտա ձևաչափով ենք անցկացնում դասընթացները, բայց COVID-ից հետո երկու տարբերակով էլ կազմակերպում ենք, այնպես որ տարբերակով իրենց հարմար է, այդ տարբերակով են մասնակցում, որ ձևաչափով իրենց նախընտրելի է։ Ինձ թվում է այս պատասխանը վերաբերում է նաև հաջորդ հարցին Մարիետա Աղաջանյանի կողմից տրված, իսկ մարզերից կամ Արցախից կարող են անդամագրվել, պարզապես միջոցառումների մասնակցելու համար հնարավորություն չունենք ամեն անգամ այցելել Երևան։ Այո, կարող են հերթագրվել եւ իրենք մասնակցել այդ on-line դասընթացները ձևաչափով, այո։ Շնորհակալություն։ Հասմիկ Հովհաննիսյանն է ձեռք բարձրացրել, կարող եք միացնել ձեր միկրոֆոնը եւ հարց տալ։
Շնորհակալություն։ Ուզում էի ճշտել, որ այդ 1 տարվա անդամագրությունը իրականացվում է, հետո նորից նույն այսպես ասած փուլերով պետք է անցնենք, նորից շարունակելու համար որպես անդամ մնալ։ Ոչ, դուք երբ որ 1 տարվա համար նախատեսված գումարը վճարում եք, դուք արդեն այդ ամբողջ տարի հանդիսանում եք մեր անդամը, հաջորդ տարի ժամկետ է սահմանված, որ մինչև այս սույն թվականի այսինչ ամսաթիվը պետք է դուք արդեն վճարած լինեք ձեր անդամավճարը։ Երբ դուք մենք հիշեցումները ուղարկում ենք, փոխանցման այդ կոդը տրամադրում ենք եւ դուք պարտավորվում եք այդ ժամանակամիջ այդ ժամանակահատվածի ավարտը վճարել։ Եթե վճարումը կատարվում է, դուք այդ ձեր անդամակցությունը բնականաբար շարունակում եք, եթե ոչ, ցավոք սրտի կասեցում ենք ձեր անդամակցությունը։ Եղավ, շատ բարի, բայց հետո ասենք որոշ ժամանակ հետո կարող ենք նորից անդամակցել։ Նայեք, եթե դուք ձեր դիմումի համաձայն եք դիմում եք ներկայացնում, որ ցանկանում եք դադարեցնել անդամությունը, հետո երբ որ դուք ցանկանաք կրկին անդամակցել, կարող եք անդամակցել, բայց եթե դուք պարզապես չվճարելու պատճառով հեռացվում եք անդամությունից, այդ դեպքում, եթե չեմ սխալվում, 3 տարի հետո նոր կարող եք իրավունք ունենալ անդամակցելու դիմում հայտ ներկայացնել։ Շատ բարի, շնորհակալ եմ։ Խնդրեմ, ձեզ շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ ակտիվ մասնակցության եւ հարցերի համար, եթե այլևս հարցեր չկան, կամ ձեռքեր, չեմ տեսնում։ Շնորհակալություն Վեսմիրա ջան ներկայացնելու համար կրկին եւ հուսամ այսօրվա ինֆորմացիան նույնպես ձեզ համար շատ օգտակար էր։ Բոլոր այն հղումները, որոնք դրվեցին չաթում, մենք կփորձենք բոլորը ձեզ ուղարկել մեյլով նույնպես, որպեսզի դուք կարողանաք ծանոթանալ ավելի մանրամասն։ Հաջորդ մեր դասընթացը կկայանա օգոստոսի 23-ին, հաջորդ երեքշաբթի օրը, նույն ժամին։ Ինչպես։ Եվ Facebook-ի խումբը, ինչպես ասացի, բացել ենք, մենք հղումը նույնպես ձեզ կտրամադրենք, կարող եք շատ ակտիվորեն միանալ, մասնակցել, եթե ինչ-որ մեկնաբանություններ ունեք կամ հարցեր ունեք, նույնպես այնտեղ էլ կարող եք դրված նյութերի տակ գրել։ Մենք էլ ենք շնորհակալ Մելանիա ջան մասնակցության համար, հարցերի համար, եւ այսպիսով այսօր համար ենք ավարտված, հաջորդ անգամ կհանդիպենք մյուս շաբաթ։ Շնորհակալություն բոլորին, ձեզ լավ օր։ Շնորհակալություն։